Հունգարիայի արտաքին գործերի նախարար այսօր խոստովանել է, որ պաշտոնական Բուդապեշտը իսկապես արգելափակում է Եվրամիության օգնության տրամադրումը Հայաստանին։ Մինչ վերջերս Հունգարիայի իշխանությունները դա թաքցնում էին։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչով է պատճառաբանում։ Ապրիլին հայտնի դարձավ, որ Բրյուսելում ձեռք է բերվել նախնական համաձայնություն Հայաստանին 10 միլիոն եվրոյի չափով օգնություն տրամադրելու մասին։ Օգնությունը ենթադրվում է պետք է տրամադրվեր Եվրամիության խաղաղության հիմնադրամից։ Եվ մամուլ էին թափանցել տեղեկություններն այն մասին, որ Հունգարիան արգելափակում է այդ որոշումը, առաջ քաշելով անդրամաբանական նախապայմաններ, մասնավորապես պահանջելով, որ նույն չափի օգնություն տրամադրվի նաև Ադրբեջանին։ Ըստ էության, սա փորձ էր նախաձեռնությունը փակուղի տանելու, քանի որ ամբողջ իմաստը այս գաղափարի այն էր, որպեսզի օգնել Հայաստանին դիմադրել Ադրբեջանի աճող ռազմական ճնշմանը։ Այսինքն, անդրամաբանական է օգնել միաժամանակ և ագրեսորին, և ագրեսորի զոհին։ Երկար ժամանակ Հունգարիան չէր հաստատում այն, որ իսկապես արգելափակում է այս որոշումը, և այսօր այս տեղեկությունը պաշտոնապես հաստատվեց երկրի արտգործնախարար Պետր Սիարտոյի շուրթերից, ով Բաքու է այսօր ժամանել պաշտոնական այցով։ Իդեպ նշեմ, որ սա վերջին 40 օրվա ընթացքում նրա երկրորդ պաշտոնական այցն է Բաքու, ինչը նույնպես աննախադեպ երևույթ է։ Ադրբեջանի արտգործնախարարի հետ համատեղ մամլո հասուլիսի ժամանակ Սիարտոն բառացիորեն հետևյալն է ասել. «Համարում ենք, որ եթե Եվրամիությունը ցանկություն ունի Հայաստանին օգնություն տրամադրել ականազերծման համար, նման օգնություն պետք է ցուցաբերվի նաև Ադրբեջանին»։ Այստեղ մի քանի մանիպուլյացիա կա։ Առաջինը, Սիարտոն խոսում է ականազերծման համար ինչ-որ օգնության մասին։ Մինչդեռ օգնությունը, որ Եվրամիության խաղաղության հիմնադրամից ակնկալվում էր, պետք է այլ նպատակ հետապնդել։ Մասնավորապես տեղեկություն կար այն մասին, որ այդ գումարներով պետք է ստեղծվեր մոդուլային դաշտային ճամբար, որի մեջ կլիներ նաև հոսպիտալ։ Այսինքն, մի պետություն, խոսքը Ադրբեջանի մասին է, որի ռազմական բյուջեն 4 միլիարդ դոլար է, հազիվ թե ևս մեկ հոսպիտալի կարիք ունի, և Սիարտոն այդքան անհանգստացած է դրանով։ Իրականում սա ընդամենը պատրվակ է անել այնպես, որպեսզի Եվրամիությունը չկարողանա Հայաստանին այդ օգնությունը ցուցաբերել։ Նշեմ, որ շատ շուտով հուլիսի 1-ից Հունգարիան ստանձնելու է Եվրամիությունում նախագահող պետության իր առաքելությունը, և դա կարող է նաև ինչ-որ իմաստով մարտահրավեր լինել մեզ համար, մանավանդ որ Պետր Սիարտոն չի էլ թաքցնում իր մտադրությունները։ Ուրեմն, Բայրամովի հետ համատեղ մամուլի ասուլիսում նա հայտարարել է. «Հունգարիան այսուհետ ևս Եվրամիության նախագահի դերում հետևելու է դրան, որպեսզի Եվրամիությունը բալանսավորված քաղաքականություն վարի հարավային Կովկասի երկրների հանդեպ, չլցնելով յուղ կրակի վրա»։ Դա հնչում է որպես սպառնալիք այսուհետ ևս Ադրբեջանի քաղաքական շահերի լոբինգ իրականացնել Բրյուսելում։ Նշեմ, որ սա առաջին անգամ չէ, որ Հունգարիան այդպիսի կեցվածք է ձեռք բերում դիվանագիտական հարաբերությունները վերականգնելուց հետո։ Սեպտեմբերի 22-ին Հունգարիան արգելափակեց Եվրամիության համատեղ հայտարարությունը, որը պետք է դատապարտեր ադրբեջանական ագրեսիան Արցախի դեմ։ Իսկ դրանից հետո, եթե չեմ սխալվում, դեկտեմբերին ֆրանսիական L'Opinion թերթը սեփական տեղեկացված աղբյուրները վկայակոչելով նյութ էր հրապարակել, որում գրվում էր, ասվում էր, որ Ֆրանսիան և Նիդերլանդները առաջարկում են Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ ենթադրող որոշում անցկացնել, իսկ Հունգարիան Ռումինիայի հետ միասին այդ որոշումը արգելափակել են։ Ընդ որում, սա այն դեպքում, երբ Բրյուսելի և Երևանի միջև հարաբերությունների ջերմացման մասին են խոսում դիվանագետները։ Իսկապես, անցած տարվա, չէ, այս տարվա փետրվարին պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի նախագահը պաշտոնական այցով այցելեց Բուդապեշտ, դրան նախորդել էր Հունգարիայի արտգործնախարարի այցը Հայաստան, իսկ ընդամենը օրեր առաջ Հայաստանի արտգործնախարարն էր այցելել Բուդապեշտ, ուր ստորագրվել էր տնտեսական համագործակցության մասին որոշում, և նաև արտգործնախարարները որոշել էին մայրաքաղաքներում փոխանակվել դեսպանություններով, ընդ որում դեսպանները պետք է ռեզիդենտ դեսպաններ լինեն։ Հունգարիայի արտգործնախարարը ասել էր, որ դա շատ տրամաբանական որոշում է, քանի որ Հայաստանի և
Հունգարիայի միջև դիվանագիտական հարաբերությունները աննախադեպ մակարդակի են հասել։ Դժվար է հասկանալ, թե ինչ մակարդակի մասին է խոսքը, եթե Հունգարիան շարունակում է Բրյուսելում ըստ էության խոչընդոտել Հայաստանի հետ հարաբերությունների զարգացման։ Արդյոք ինչպես ասում են, Բուդապեշտը հակված է շարունակել Ադրբեջանի լոբինգը, այստեղ ինչ պետք է հակադրել։ Դե ոչ միայն մեր դուրը չի գալիս երբեմն Հունգարիայի պահվածքը, Եվրամիության շատ մայրաքաղաքներում Բուդապեշտի պահվածքը համեմատում են 5-րդ Շարասյանի հետ, և բացահայտ այսպես հնչում են հայտարություններ այն մասին, որ պետք է Հունգարիային իր տեղը նստեցնել, գրեթե բառացիորեն են մեջ բերում եվրոպացի որոշ պետական գործիչների խոսքերը։ Բելգիան, որը շուտով կավարտի իր առաքելությունը Եվրամիության նախագահողի դերում, կոչ է անում զրկել Հունգարիային վետոյի իրավունքից։ Վերջերս Բելգիայի արտգործնախարարը առաջարկել էր փոփոխություն մտցնել Եվրամիության 7-րդ կանոնադրության 7-րդ կետի մեջ, ինչը հնարավորություն կտա անտեսել Հունգարիայի վետոն կարևոր հարցերի քննարկման ժամանակ։ Իհարկե դա արվում է ոչ թե մեզ համար, այլ Ուկրաինան Եվրամիության անդամի այդ կարգավիճակ տալու, որոշակի կարգավիճակ տալու համար, բայց եթե այս հարցը իսկապես լուծում գտնի, կարծում եմ Հայաստանը ևս կկարողանա ավելի համարձակ աշխատել Եվրամիության ուղղությամբ, եվրոպական ուղղությամբ, չբախվելով արդեն լուրջ խոչընդոտների։ Շնորհակալություն, Արտեմ։